Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջատ կարևորը, Հայաստանում քննարկվում է ատոմակայանի թափոնները միջուկային զենք ստեղծելու գործընթացը։ Տվյալ քննարկումը համացանցում է քննարկվում, հանրությանը առավել հայտնի Վարդան Ղուկասյանն է ներկայացրել այդ միտքը կառավարությանը և ամբողջ հայությանը, ասելով, որ դա հնարավորություն է զսպելու թշնամիներին երկու կողմից, թե Ադրբեջանին և թե Թուրքիային, և սա առաջարկվել է Հայաստանի կառավարությանը։ Ատոմակայանի թափոններով ստեղծել միջուկային զենք, որի օգնությամբ կարելի է արդեն խոսել միջազգային հանրության հետ սպառնալիքի լեզվով և տարածաշրջանում պարտադրել խաղաղություն։ Իհարկե, եթե լիներ Նիկոլ Փաշինյանի փոխարեն Հյուսիսային Կորեայի նախագահ Կիմ Չեն Ինը, նա միանշանակ միջուկային զենքով կսպառնար ցանկացած թշնամու, որը որ կարողացավ նման գործելավոճով հավասարը հավասարի պես խոսել Միացյալ Նահանգների հետ։ Իհարկե, պետք է ուսումնասիրել, հասկանալ դրա հնարավորությունները և արդյունավետությունը, եթե Հայաստանի անվտանգությունը կարելի է ապահովել նման գործելավոճով, եթե դա իրատեսական է և նաև վտանգավոր է թշնամիների համար, ապա միանշանակ լավագույն տարբերակներից մեկը չէ, բայց փրկության համար կարելի է նաև օգտագործել ամենավտանգավորը, չնայած նրան, որ Հայաստանի զինվածությունը գնալով ավելի բարձր մակարդակի վրա է բերվում, Հայաստանը վաճառում են զենքեր Հնդկաստանից, Ֆրանսիան է օգնում այդ հարցում, Միացյալ Նահանգները եւս Հայաստանի զինվածության հարցում փորձում է ցուցաբերել իր օգնությունը, եւ վերջին տարիներին բանակում հանդիպում է միայն որակյալ եւ ժամանակակից զինամթերք։ Սա իհարկե միանշանակ չէ եւ չի կարելի ասել, որ դրանով Ադրբեջանի հետ հավասար պայմաններ ենք մենք թելադրում, դա այդպես չէ։ Մենք ունենք բացեր լրացնելու, մենք ունենք խնդիրներ, Ադրբեջանը օրինակ զինվում է Թուրքիայից, Իսրայելից, իսկ մենք տվյալ պետություններից չենք կարողանում զինվել, և հետևաբար, եթե ինչ-որ մի զենք արտադրվում է Թուրքիայում կամ Իսրայելում, և դա համաշխարհային մակարդակով հարց լուծող զենք է, ապա մենք բնականաբար հեռու ենք այդ զենքը ձեռք բերելու հնարավորությունից, չենք ունենում և բալանսը ռազմական կրկին խախտվում է։ Կա նաև լավ տեղեկատվություն Արցախի ժողովրդին, ովքեր որ տեղահանվել են իրենց տներից և գտնվում են փախստականի կարգավիճակում, իր օգնությունն է ցուցաբերում Ֆրանսիան, իր օգնությունն է ցուցաբերում Միացյալ Նահանգները, Անգլիան, Շվեցարիան, մի շարք այլ պետություններ, և իհարկե բացի Ռուսաստանի դաշնությունից, ռուսները կարծում են, որ այնինչ տեղի ունեցավ, մի բան էլ քիչ էր, և դա հանուն նրա արեցին, որ Հայաստանի իշխանություններին ցույց տան, թե ինչ ունակություններ կարող է դրսևորել Ռուսաստանը, երբ իրենք Ռուսաստանի հետ փորձում են լարել հարաբերությունները կամ մտածում են արևմուտքի հետ համագործակցության եզրեր գտնելու մասին։ Եվ այսպես ուշադրություն Լեռնային Ղարաբաղի լուծարումը վերջնական ստորագրվել է Արցախի իշխանությունների կողմից, այսինքն ինչ է նշանակում սա։ Նախ սկսենք նրանից, որ Արցախը այլևս բանակ չունի, սա մեկ։ Արցախի իշխանությունների ամբողջ անդամները գրեթե լուծարված են, մնացել են մի քանի օքի, ովքեր որ բանակցում են ադրբեջանցների հետ, հույս ունենալով հետևյալը, որ ադրբեջանցները մեծահոգի կգտնվեն և թույլ կտան, որ Արցախից տեղահանված հայությունը կրկին վերադառնան իրենց տները, բայց չենք կարծում, որ իրենք կապրեն Արցախում, երբ իրենց տան վերևը կպցրած կլինի Ադրբեջանի դրոշը։ Մի խոսքով հունվարի 1-ից
ամբողջ հայությանը նոր տարվա տխուշ նվեր, Արցախը կտեսնեք ադրբեջանական դրոշների ներքո։ Սա ով արեց, ով չգնահատեց Արցախյան պատերազմի գոյամարտի արդյունքները, պետք է բացահայտվի։ Ամբողջ Արցախի այս բանակցային պատմությունը պետք է դրվի քննիչների ձեռքում, պետք է ամենասկզբից աշխատել մինչև ամենավերջ ու հասկանանք ի սկզբանե ովքեր են եղել դավադիր դավաճանները կամ ամպիտան անխելք ղեկավարները, ովքեր որ Արցախը հանձնեցին թշնամուն։ Սա մեկ օրվա, սա երկու տարվա կամ տարիների գործ չէ, սա տասնյակ տարիների արված աշխատանք էր, սա տասնյակ տարիների բանակցային պրոցեսի արդյունք էր, սա տասնյակ տարիների թալանի արդյունք էր, որպեսի այդ թալանը ժամանակին կանխվեր և այդ գումարները մտնեին Արցախի պետական բյուջե, Հայաստանի բյուջե և գնվեի ժամանակակից զենքեր, զինամթերքներ, աշխատեինք տարբեր երկրների հետ, որոնցից կարող էինք գնել բարձրակարգ զինամթերք, մենք այսօրին չէինք հասնի։ Եթե կորցնեինք մենք տարածք, ապա կորցնելու էինք ուղղակի դիրքեր։ Ադրբեջանը տալու էր մեծ քանակությամբ զոհեր, Ադրբեջանը բավարարվելու էր դիրքեր գրավելով և հետո այդ դիրքերը կրկին վերադարձվելու են Հայաստանին։ Արցախի ամբողջ պատմությունը գլորվեց անդունդը, 30 տարի կարողացանք պահելու, մեկ օրում հանձնվեց թշնամուն, 120,000 հայ մնաց առանց տուն, 20 թվականի պատերազմից հետո Արցախում տներ սարքելու մեծ ֆինանսավորում գնաց, ովքեր էին այդ ֆինանսավորում անողները, պետություններ, և պետությունը ինչով էր վստահ, որ այդ տներում ապրելու են հայեր, այսինքն միլիարդավոր դրամների ներդրում կրկին արվեց Արցախում պատերազմից հետո, տներ սարքվեց մարդկանց համար ու այդ տները այդ մարդկանց համար ծառայեց ընդամենը 2 տարի։ Այնինչ կարելի էր Հայաստանում պատրաստվել արդեն արցախցիների տեղահանմանը և այսօր ոչ թե վրաններում քնեցնել արցախցիներին ու չգիտես մինչև երբ, այլ ովքեր որ կգային Հայաստան, այսինքն կգալես դժբախտությունը, նրանք կստանային Հայաստանում տուն, կստանային Սյունիքի մարզում տուն, Հայաստանի տարբեր մարզերում, և իրենք կապրեին Հայաստանում, հայաստանցու պես, իրենց սեփական տունը ունենալով այստեղ։ Իրենց ինտեգրումը Ադրբեջանի հետ, դա բացառված երևույթ է, բացառված։ Ադրբեջանցին երեխա մորթող է, ադրբեջանցու հետ չի կարող ապրել հայը կողքի։